Սահմանադրության պահանջից ելնելով մոտ ակար ժամանակ մենք ներկայացնել ենք կառավարության հրաժարականը, օգտվելով առիթից բոլորիդ ուզում եմ շնորհակալություն հայտնել համատեղ աշխատանքի համար։ Չուրախանանք, հենց շարունակելու ենք աշխատել նույն տեմպով, տեմպերը չկցեք։ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ կառավարության վերջին նիստն է։ Նոր կառավարության նիստերը կլինեն դռնփակ։ Արտահայտատության նախարարը փաստից գոհ է։ Ասեմ նաև հետևյալը, ընդհանրապես որևէ քայլ եթե կատարում եմ, ես գիտակցում եմ, որ կարող եմ արժանանալ քննադատության, այնուամենայնիվ փորձում եմ անել այն, ինչ իմ կարծիքով կոգնի, որպիսի քննարկումները լինեն ավելի խորը, ավելի բովանդակալից, արդյունքում ավելի որակյալ որոշումներ ընդունվեն։ Վարչապետը կունենա երկու նստավայր ու զարմանալու բան դրանում Դավիթ Հարությունյանը չի տեսնում։ Վարչապետի լիազորությունները, ինչպես գիտեք, այն աստիճան են ընդլայնված այս պարագայում, որ գործող նախագահի լիազորությունների մի զգալի մասը իրականացվել է դարձյալ վարչապետի կողմից։ Քնզուտ կառուցվածքային և ենթակառուցվածքային առումով նախագահի նստավայրի շենքը այդ առումով հարմարեցված է մի շարք լիազորությունների պատշաճ իրականացման համար։ Այս շենքը հարմարեցված է գործադիր իշխանության ոլորտում լիազորություններ իրականացնելու համար։ Մինչ կառավարության հրաժարականը, հանձնարարություններ դեռ կան։ Արտադրական վտանգավոր օբյեկտների, սննդի, սպասարկման և ծառայությունների մատուցման այլ կազմակերպությունների կողմից հրդեհային և տեխնիկական անվտանգության նորմատիվ պահանջների պահպանմանն, ինչպես նաև թերությունների հայտնաբերման ուղղությամբ միջոցներ ձեռք պետք է առնվեն երկու ամսում։ Բուրգեր Քինգի պայթյունն են հաշվի առել։ Դա հրդեհային և տեխնիկական անվտանգության նորմատիվ պահանջների նկատմամբ պետական հսկողության խստացման հիմք է։ Խախտումների արձանագրման դեպքերում, սահմանելով սեղ ժամկետներ խնդիրները վերացնելու, իսկ դրանք չկատարելու դեպքում կիրառել օրենքով սահմանված պատասխանատվության խիստ միջոցներ։ Գործարարներին վարչապետն առաջարկեց սեփական նախաձեռնության միջոցներ ձեռնարկել հնարավոր խնդիրների վերհանման և վերացման ուղղությամբ։ Ուշադիր կլինեք, որպեսզի այս հանձնարարականի հետևանքով չունենանք ադմինիստրատիվ պրոբլեմներ և լիազորությունների ոչ ճիշտ ընկալում և կիրառում։ Անհրաժեշտ է համայնքների ղեկավարների կողմից շինարարությունների թույլատրման նորմատիվային մոտեցումներ մշակել։ Վարչապետը համոզված է շինարարության թույլտվությունների տրամադրումը ոլորտի ակտիվության գնահատման չափանիշներից մեկն է։ Նախորդ տարիների ցուցանիշներում աճ կա, բայց եթե խոչընդոտները վերանան, պատկերն էլ ավելի լավը կարող է լինել։ 2017 թվականին 2016 թվականի 2404 տրամադրված շինարարական թույլտվությունների համեմատությամբ մարզերում եւ Երևան քաղաքում տրամադրվել է 3407 թույլտվություն, 1300-ով ավել։ Պետությունը օժանդակություն ցույց կտա Մեղրիում գյուղատնտեսությամբ զբաղվող այն անհատներին, որոնք անհատական պոմպերով էլեկտրաէներգիա են օգտագործում։ Սրանով խրախուսվում է տվյալ տարածքում գյուղատնտեսության զարգացումը։ 168000 կիլովատժամ էլեկտրաէներգիայի ծախս ունենք, որի դիմաց պետությունը 8.420.000 դրամի չափով փոխհատուցում է հատկացնում տվյալ տարածաշրջանը։ Իսկ Հայաստանի ու Կոլումբիայի դիվանագիտական ու պաշտոնական անձնագրեր ունեցող անձանց համար մուտքի արտոնագիրը կվերածվի։ Հարավային Ամերիկայում փոխայցելությունների դյուրացման գործընթացը ընթացքի մեջ է։ Արդեն 3 պետությունների հետ սովորական անձնագրերով քաղաքացիներ, ինչպես նաև պաշտոնական, դիվանագիտական անձնագրերով կարող են առանց մուտքի այցելել փոխադարձաբար, դա վերաբերում է Արգենտինային, Բրազիլիային ու Ուրուգվային։ Աշխատում ենք նաև այդ ցանկը ընդլայնելու վերաբերյալ։ Այո։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։